Արաբկիր բժշկական համալիրի լաբորատոր ծառայություն։ Մենք առաջարկում ենք ալերգենների որոշման, կենսաքիմիական, իմունոլոգիական, մանրեաբանական եւ կլինիկական հետազոտությունների լայն փաթեթ։ Աշխատում ենք 24/7 ռեժիմով, ժամանակակից մեթոդներով ու սարքավորումներով։ Ավտոմատացված համակարգով կարողանում ենք կատարել տարեկան շուրջ 430,000 հետազոտություն, եւ մեծերի եւ երեխաների հետ աշխատանքն արվում է առանձնակի հմտությամբ։ Արաբկիր բժշկական համալիրում գործում է նաեւ տնային կանչի ծառայություն 099-54-80-80։ Հետազոտվեք, կանխարգելեք բարդություններն ու առողջ եղեք։ Բարև սիրելի հեռուստադիտող, առողջություն եւ գեղեցկություն հաղորդաշարի եթերում է եւ այսօր մենք խոսելու ենք գինու օգտակարության մասին։ Նաեւ հաղորդումը սկսելուց, ինֆորմացիան հաղորդելուց առաջ ես հիշեցնեմ, որ մեր հաղորդման գործընկերն է Երևանի Շամպայն գինիների գործարանը, Իժնուբար, Վերածնունդ եւ Ֆրանս տեսակի գինիներով յուրաքանչյուր ունեն իրենց տարատեսակները, յուրաքանչյուրը շատ յուրահատուկ խաղողի տեսակներից են ստացվել եւ ֆրանսիական բացառիկ մեթոդով, ինչը հենց այս գինու առավելություններից է համարվում։ Իհարկե ես խորհուրդ կտամ երեկոները ըմպել այս գինիները եւ ունենալ շատ հանգիստ, շատ խաղաղ եւ բարձր տրամադրությամբ երեկոներ։ Իսկ առհասարակ գինի օգտակար հատկությունների մասին դարերի վեր միշտ խոսվել է եւ մարդկանց արդեն հայտնի է, որ գինին ունի բազմաթիվ օգտակար հատկություններ։ Դրանք մեր առողջության վրա բացառապես դրական ազդեցություն են թողնում եւ շատ քիչ հիվանդությունների դեպքում է, որ գինին ունի որոշակի սահմանափակումներ կամ գինու այս գույնը ունի սահմանափակում եւ այլն։ Հայտնի ֆրանսիացի միկրոբիոլոգ եւ քիմիկոս Լուի Պաստերը գինու մասին արտահայտվել է որպես ամենաառողջարար եւ ամենահիգենիկ ըմպելիք։ Կարծիք կա, որ օրական 1 գավաթ գինին օրգանիզմը հագեցնում է բոլոր անհրաժեշտ էլեմենտներով։ Գինու օգտակար հատկությունները գաղտնիք չեն մարդկանց արդեն դարերի վեր։ Ֆրանսիացի հայտնի միկրոբիոլոգ եւ քիմիկոս Լուի Պաստերը գինու մասին արտահայտվել է որպես ամենաառողջ եւ ամենահիգենիկ ըմպելիքի։ Կարծիք կա, որ օրական 1 բաժակ գինին օրգանիզմը հագեցնում է բոլոր անհրաժեշտ էլեմենտներով։ Այն պարունակում է մեծ թվով միկրոէլեմենտներ՝ կալիում, մագնեզիում, ֆոսֆոր, յոդ, կոբալտ, վիտամիններ, C, B խմբի, PP եւ այլն, թթուներ, ալդեհիդներ, ավտոցիաներ, հակաբակտերիալ հատկությամբ եւ այլ օգտակար նյութեր։ Գինին չի զիջում, անգամ գերազանցում է հանքային ջրերին, նույնիսկ իր բնական ռադիոակտիվությամբ։ Գինու հատկություններն օգնում են ստամոքսաղիքային համակարգի հիվանդությունների ժամանակ։ Կարմիր գինին հատկապես արդյունավետ է խոցերի, սպիների դեպքում։ Կարմիր գինիներ խորհուրդ են տրվում օգտագործել սակավայրնության ժամանակ, հյուծվածության դեպքում, վերմուտները, շամպայնը, փսխումների եւ տենդի ժամանակ։ Գինին նաեւ հիանալի միջոց է հիվանդությունների կանխարգելման համար։ Մաքուր գինին բարձրացնում է օրգանիզմի տոնուսը, վերականգնում է կենսական ուժերը, լավացնում նյութափոխանակությունը, կանխում է աթերոսկլերոզի զարգացումը, դանդաղեցնում է բջիջների ծերացումը, կանխում քաղցկեղային բջիջների աճը, իջեցնում այրան մեջ խոլեստերինի մակարդակը։ Կարմիր գինին, ասես, լվանում է անոթները։ Սպիտակ, հատկապես կիսաչոր գինիները բարձրացնում են անոթների էլաստիկությունը, կարգավորում սրտի գործունեությունը, իջեցնում թրոմբների, ինֆարկտի առաջացման վտանգը, իսկ շամպայնը լավացնում է թոքերի օդափոխությունը։ Եվ վերջապես, ցանկացած բնական գինի օրգանիզմը մաքրում է տոքսիններից եւ շլակներից։ Գինու օրվա քանակը պետք է որոշվի անհատական, հաշվի առնելով օրգանիզմի վիճակը։ Միջին քանակը կանանց համար օրական 1-ից 2 գավաթ չոր գինին է, տղամարդկանց համար 3 գավաթ։ Պետք է խմել գիտակցված, ինչպես ֆրանսիացիներն են ասում, գինին բուժում է բոլոր հիվանդությունները, բացի ալկոհոլիզմից։ Կարմիր գինին վաղուց համարվում է հզոր բուժիչ, ուժի եւ երկարակեցության աղբյուր, իհարկե ողջամիտ քանակությամբ։ Կարմիր գինու օգուտները անհերքելի են առողջության համար, օրական 1 բաժակ գինի խմելը երկարացնում է երիտասարդությունը, բարելավում է մարմնի տոնուսն ու տրամադրությունը, պայքարում է դեպրեսիայի դեմ։ Նրա բոլոր բուժիչ հատկությունները թվարկելու համար մեզ անհրաժեշտ կլինի նկարագրել դրա առավելություններն ու հակացությունները յուրաքանչյուր մարդու համար։ Ի վերջո, ամեն ինչ անհատական է, եւ ինչ որ մեկին կշահի կարմիր գինին, բայց մեկ կումը կարող է մեկին հիվանդանոցի
մաղճակալ ուղարկել։ Առաջին մարդիկ, ովքեր սկսեցին փարաբանել գինին որպես համեղ եւ հաճելի դեղամիջոց, Հիպոկրատի կողմնակիցներն էին, որն իր հերթին գովաբանում էր գինին եւ այն տալիս էր չափավոր չափաբաժիններով իր հիվանդներին։ Շատ էին սիրում հին Եգիպտոսում, Միջագետքում, Չինաստանում եւ այն օգտագործում էին որպես դեղամիջոց։ Այն ժամանակ դեռ հավատում էին, որ ալկոհոլն այսպես է արտահայտում իր կախարդական հատկությունները եւ մարդիկ իսկապես բուժվել են։ Իսկ գինու բաղադրությունը ուսումնասիրվել է մի փոքր ուշ։ Ավելին, գիտնականները շատ բանի են հասել իրենց այդ ազոտություններում եւ պարզել են փաստերի մեծ մասը, որոնք հաստատում են, որ կարմիր խաղողի գինին հսկայական օգուտ է օրգանիզմի համար։ Այն օգտագործվում է սրտի հիվանդությունների, մրսածության, շաքարախտի, տղամարդկանց եւ կանանց որոշ հիվանդությունների դեպքում։ Եթե հարցն այն է, թե որ կարմիր գինին ընտրել, տնական, սեղանի, չոր թե քաղցր, ապա ավելի լավ է ընտրություն կատարել հոգուտ չոր կարմիր գինու, եթե ցանկանում ենք լիովին զգալ նրա ուժիչ հատկությունները։ Չոր կարմիր գինու առավելությունները առողջության եւ հիշողության համար։ Եթե դուք տարապում եք կենտրոնացվածության պակասից կամ նկատում եք, որ դժվարանում եք հիշել ձեր կյանքի որոշ կարևոր իրադարձություններ, ապա ձեզ կօգնի մեկ բաժակ կարմիր գինին, որի առավելություններն այս դեպքում դրսևորվում է ուղեղային շրջանառության բարելավմամբ։ Շատ երկրների գիտնականներն արդեն պարզել են, որ գինին լավացնում է հիշողությունը։ Գինին քաղցկեղի դեմ։ Կարմիր գինու օգտակարությունն օրգանիզմի համար դրսևորվում է մեր օրգանիզմում քաղցկեղային բջիջների ճնշմամբ։ Ինչու է դա տեղի ունենում եւ ճիշտ է արդյոք, որ կարմիր գինին կարող է կանգնեցնել քաղցկեղը։ Այո, Վիրջինիայի համալսարանների գիտնականների կարծիքով 3-ից 4 օրը 1 բաժակ գինի խմելով վտանգավոր գոյացություններն են սովահարում քաղցկեղային բջիջներ եւ բարի զբունի մաստով։ Բնականաբար միևնույն ժամանակ պետք է պահպանել հատուկ դիետա։ Հակառակ դեպքում նման բուժման օգուտը կնվազի նվազագույնի։ Օգտագործեք միայն այն թերքները, որոնք առավել օգտակար են՝ կանաչի, մրգեր, բանջարեղեն, բուսական յուղեր։ Կարմիր գինու օգուտները արյան եւ սրտի համար։ Հասկանալի է, որ հիմա շատերը կբացական չեն միջուկների համար ալկոհոլի վտանգի մասին։ Այո, դա ճիշտ է, եթե մարդը չի հասկանում իր նորմը եւ չի հավատարիմ մնում դրան։ Հատուկ ուսումնասիրությունները, որոնք անցկացվել են Կանզասի սրտի հիվանդությունների ինստիտուտում, ապացուցված է, որ 2-ից 3 օրը 1 բաժակ գինի խմելը նվազեցնում է արյան շաքարի մակարդակը, իսկ դա իր հերթին պաշտպանում է ձեր սիրտը եւ երկարացնում ձեր կյանքը։ Արյան շաքարի ավելցուկը եւ անընդհատ աճը ոչ միայն դիաբետիկների, այլեւ այլ մարդկանց մոտ է։ Այս ամենը օրգանիզմում բորբոքում է հրահրում եւ հանգեցնում սրտի շրջանառու համակարգի, դեմենցիայի եւ այլ հիվանդությունների։ Անոթային հիվանդություններից պաշտպանվելու համար խորհուրդ է տրվում օգտագործել կարմիր կիսաչոր գինի, որի օգուտներն ակնհայտ են։ Չոր կարմիր գինու անհերքելի առավելությունները քաշի կորստի համար, ինչպես տղամարդկանց, այնպես էլ կանանց համար։ Դա պայմանավորված է բաղադրության մեջ ռեսվերատրոլի առկայությամբ։ Այս ակտիվ նյութն ի վիճակի է նվազեցնել խոլեստերինի մակարդակը, ախորժակը եւ քաղցրավենիքի հանդեպ հակումը, գալիորեն նվազեցնել քաշը եւ նույնիսկ պաշտպանել արևի լույսի ազդեցությունից։ Բանն այն է, որ ֆլավոնոիդներն արգելակում են թթվածնային միացությունները մաշկի ներսում, կանխելով ուլտրամանուշակագույն ճառագայթման վնասակար ազդեցությունը։ Սրանք բարդ գործընթացներ են եւ մենք չենք կարող դրանք հասկանալ, բայց հիմնականը այն է, որ դուք կարող եք բնության մեջ արևապաշտպան քսուկի կարիք չունենալ, եթե ձեզ հետ մի շիշ կարմիր գինի բերեք։ Այսպիսով խմելով օրական միջև 200 գրամ գինի շաբաթը մի քանի անգամ, մենք կարող ենք վերափոխել եւ պահպանել երիտասարդությունը ներսից եւ դրսից։ Չոր կարմիր գինու օգուտները քաշի կորստի համար ամբողջ աշխարհում ապացուցված փաստ է, քանի որ ուսումնասիրություններ են կատարվել կամավորների վրա, ովքեր նման ցանկություն են հայտնել։ Այսպիսով կասկածները, որ կարմիր չոր գինին օգտակարը երիտասարդության եւ մարմնի համար, պետք է չլքեն ձեզ։ Այսքան ենք նախատեսել այսօրվա համար, կարծում եմ շատերիդ ավելի պարզ դարձավ, թե որքան օգտակար է օրական 1 գավաթ գինի ըմպելը կամ ընդհանրապես ոգելից ալկոհոլային խմիչքների միջից այս տեսակի ըմպելիքին նախընտրությունը տալը։ Հուսամ այն կդառնա ձեր օրվա անբաժանելի մասը, իսկ իմ գործընկեր Երևան շամպայն գինիների գործարանը իր ներկայացրած Ֆրանս վերածնունդ և Նուբար տեսակի գինիներով ձեր կողքին է համայն յուրահատուկ հատկություն, ֆրանսիական յուրահատուկ ձևով ստացված տեխնոլոգիայով ստացված գինիներ, դրանք իհարկե կապահովեն բարձր տրամադրությունը, հանգիստ նյարդային վիճակը լարված օրվա ավարտին։ Իսկ մենք կհանդիպենք, եղեք առողջ։ Արաբկիր բժշկական համալիրի լաբորատոր ծառայություն։ Մենք առաջարկում ենք ալերգենների որոշման, կենսաքիմիական, իմունոլոգիական, մանրեաբանական եւ կլինիկական հետազոտությունների լայն փաթեթ։ Աշխատում ենք 24/7 ռեժիմով, ժամանակակից մեթոդներով ու սարքավորումներով։ Ավտոմատացված համակարգով կարողանում ենք կատարել տարեկան շուրջ 430,000 հետազոտություն, եւ մեծերի եւ երեխաների հետ աշխատանքն արվում է առանձնակի հմտությամբ։ Արաբկիր բժշկական համալիրում գործում է նաեւ տնային կանչի ծառայություն 099-54-80-80։ Հետազոտվեք, կանխարգելեք բարդություններն ու առողջ եղեք։